Դե վերջի կիտխա ռոմելից ոտխի ձելի ակարդուլ սազուգադոյը բասացուխև շեի զլովո դա թուարարուս ատի շիարաղեպուլի ձալեպիստույս մետից ինաղդեգովիս կացևա։ Վետերան է բի արսև ուլի ռեսուրսեպիս գամո ուղենել բասադա Հավդացույս էկս մինիստրի գիյորգի Խարխարաշվիլի պիրվելի երոմելմաց որիատաս հվացլիս ռուսը ծակարտոլոս ոմս ծիգինի մի ուծղնը տա սակարտոլոս շեի երղեբուլի ձալեպիս մոգմեդեպա սահատոբրիվա տասախա։ Ըմիդան Operacijs ina periodi, da operacijs sluelova, arasore dare gazre boli, da arasore šinarsit tarteba. Կադամդգարի սամխետրոյապի մի իչն է մերնոմ որետ սրվացլ սոպիցրապիս միերծ արդգենելի գեկմիս ուոր կոպան պատալուրի շետեգի գամոյիցույա։ Թավդապիրուալի գեկմիս մի խատիտ ագրեսիի շեջերեպած խինուալիս պլանգե բիդանի գ Կադացլ սաբձոլու մոգմանդեպիս գեգմիս շեցուլա, տան սակմահոտ մդիմ է պակտորիտ, կալակի սաղեպիտ։ Գիյորգի Խարխարաշվիլի ամբոպսրոն պոլիտիկուրի մարդոլոբիս միեր ռուսուլի սապտխի ադեկվատուրա թարիկո Հոմ արա ստրատեգի ուլի սաբետիստերո շեցտոմը բիրոդիսըց վերի ու դանախուլի խասիատի ումիս, դա ամ խասիատի դան կամում դինարի արիղոս աբձոլու ամուցանեմի իսետի դասմուլի, դա շետևիս մի մարդուլեպի Թադարիգիս ոպիցրեպի շետտամատ մի իչնով են մեր օրը բրիգադիս սենակի դանաղմուսավոլետ մի մարդուլ է բազի գադասրոլ ասաց, ռամաց ոկուպանտեպս դասավոլետ սակարտոլոշի դա ուպրկոլ է բլա չեջրիսադա մեր օրը պրոնտիս գախսնի սաշուալ է բամիսցա